Սիրելի հայրենակիցներ, սեպտեմբերի 26-ի հանրահավաքում ես ձեզ խոստացել էի առաջիկայում հանգամանորեն բացահայտել համաժողովրդական շարժման կամ հայ ազգային կոնգրեսի ռազմավարությունը ոչինչ չթաքցնելով ձեզանից։ Այսօր եկել է այդ խոստումը կատարելու ժամանակը։ Ուստի խնդրում եմ համբերությամբ զինվել եւ հետևել իմ ելույթի յուրաքանչյուր բառին։ Ես արդեն առիթ ունեցել եմ ձեր ուշադրությունը հրավիրելու աշխարհաքաղաքական այն աննախադեպ իրավիճակի վրա, որում Հայաստանը հայտնվել է վերջին ժամանակներս, ընդգծելով նաև, որ անկախության 17 տարիների ընթացքում մեր երկիրը երբեք այնքան ենթակա չի եղել արտաքին ճնշումների, որքան հիմա։ Եվ այս վտանգավոր իրավիճակում Սերժ Սարգսյանը պետական շահի կամ ժողովրդի բարօրության գիտակցությամբ առաջնորդվելու փոխարեն մտահոգված է բացառապես իր լեգիտիմության ճանաչման եւ իշխանության պահպանման խնդիրներով։ Ընդ որում, վերջին շրջանում նրա կատարած քայլերը ցույց են տալիս, որ հանուն այդ նպատակների նա պատրաստ է վերանայել անգամ Հայաստանի արտաքին քաղաքականության հայեցակարգը եւ Ռուսաստանի ու Արևմուտքի հետ հարաբերություններում հավասարակշռություն պահպանելու փոխարեն աստիճանաբար թեքվել Արևմուտքի կողմը։ Ինչով բացատրել Սերժ Սարգսյանի կտրուկ շրջադարձը դեպի Արևմուտք։ Չէ որ մինչ այժմ նա հայտնի էր որպես Հայաստանի ամենառուսամետ պետական գործիչը։ Չմոռանանք, որ նա է գույք պարտքի դիմաց գործարքի գլխավոր ճարտարապետը, գործարք, որի շնորհիվ Հայաստանի համարյա ողջ էներգետիկ համակարգը հանձնվեց Ռուսաստանին։ Չմոռանանք նաև նրա նշանակալի դերակատարությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում, ինչպես նաև ռուսական հատուկ ծառայությունների ու հանցագործ աշխարհի հետ նրա սերտ համագործակցության մասին շրջանառվող համառ խոսակցությունները։ Արդ ինչն է ստիպել Սերժ Սարգսյանին հրաժարվելու ռուսական կողմնորոշումից եւ շրջվելու Արևմուտքի կողմը։ Պատճառը ակնհայտորեն Հայաստանի պետական շահը կամ ռազմավարական նկատառումները չեն, այլ իր լեգիտիմության խնդիրը լուծելու պարզ շահագրգռությունը։ Ռուսաստանը Սերժ Սարգսյանի լեգիտիմությունը կասկածի տակ չի դրել։ Նախագահ Վլադիմիր Պուտինը առաջիններից մեկն էր, որ դեռևս ընտրությունների արդյունքների պաշտոնական ամփոփումից առաջ շնորհավորեց նրան։ Իսկ Սարգսյանը իր հերթին, խախտելով դիվանագիտական վարվելակերպի կանոնները, մի այնպիսի չափազանցված երախտագիտություն հայտնեց Ռուսաստանին, որը անհարմար դրություն ստեղծեց վերջինիս դիվանագիտության համար։ Սերժ Սարգսյանը իր լեգիտիմության ճանաչման խնդիր ունի Արևմուտքում։ ԱՄՆ նախագահ Ջորջ Բուշը այդպես էլ մինչ օրս չի շնորհավորել նրան։ Իսկ Եվրոխորհրդի խորհրդարանական վեհաժողովը շարունակում է պահպանել Հայաստանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու սպառնալիքը, ինչի իրագործումը լուրջ կասկածի տակ կարող է դնել Սերժ Սարգսյանի լեգիտիմությունը։ Այսինքն, Սարգսյանը այս հարցում Ռուսաստանից սպասելիք չունի, եւ նրա միակ հույսը Արևմուտքի բարեհաճությունը ստանալու ակնկալիքն է, ինչի համար նա պատրաստ է ցանկացած զիջման։ Իսկ քանի որ Հայաստանը հանքային ռեսուրսների, տարանցիկ ճանապարհների եւ գրավիչ շուկայի բացակայության պատճառով Արևմուտքին առաջարկելու այլ բան չունի, քան իր պետական շահը, Սարգսյանը հետևաբար ընտրել է
այդ շահը զոհաբերելու ճանապարհը։ Այս պնդումը հաստատվում է ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հակամարտության եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցերում նրա դրսեւորած զիջողական կեցվածքով, այլև որ ավելի էական է Հայաստանի արտաքին քաղաքականությունը կողմնորոշման օրիենտացիայի հուն տեղափոխելու նրա մտադրությամբ։ Անկախության ողջ շրջանում Հայաստանը իր արտաքին քաղաքականության մեջ ձգտել է առաջնորդվել Ռուսաստանի եւ Արևմուտքի հետ հավասարաչափ հարաբերությունների հաստատման սկզբունքով, որդեգրելով հանդերձ ժողովրդավարության, ազատականության, շուկայական տնտեսության արևմտյան արժեքները, Հայաստանը չի ենթարկվել Արևմուտքի միակողմանի քաղաքական ազդեցությանը։ Սերտ տնտեսական եւ ռազմական հարաբերություններ ունենալով Ռուսաստանի հետ, Հայաստանը այնուամենայնիվ չի դարձել վերջինիս քաղաքական արբանյակը։ Այսինքն Հայաստանը փորձել է լինել ոչ ռուսամետ, ոչ էլ արևմտամետ, այլ առաջնորդվել է բացառապես սեփական ազգային շահերով։ Իմ նախագահության օրոք նման դիրքորոշումը կոչվում էր բալանսավորման կամ հավասարակշռման քաղաքականություն։ Քոչարյանի օրոք կոմպլեմենտարիզմի կամ փոխլրացման քաղաքականություն, որոնց տարբերությունը սոսկ տերմինաբանական է։ Սերժ Սարգսյանը արդ կտրուկ կերպով խախտում է իրերի այս դրվածքը եւ առաջնորդվելով բացառապես սեփական շահերով փորձում է սիրաբանել Արևմուտքի հետ։ Ես ավելորդ եմ համարում գնահատել ռուսական կամ արևմտյան կողմնորոշման առավելությունները կամ թերությունները, որովհետև վտանգավոր եմ համարում ցանկացած քաղաքական կողմնորոշում։ Դրանում ինձ նախ եւ առաջ համոզում է հայ ավանդական քաղաքական մտքի փորձը, որը աղետալի հետևանքներ է ունեցել Հայաստանի համար։ Վերջին հաշվով կողմնորոշման արատավոր քաղաքականության արդյունքն են թե հայ ժողովրդին բաժին ընկած ցեղասպանությունը, թե Հայաստանի առաջին հանրապետության կրած տարածքային կորուստները։ Դրանում ինձ համոզում է նաև այսօրվա իրականությունը։ Մեր աչքի առջև Վրաստանի որդեգրած արևմտյան կողմնորոշումը այդ երկիրը կանգնեցրեց ազգային աղետի առջև, ինչից նա կարող էր խուսափել Ռուսաստանի հետ հավասարակշիռ հարաբերություններ ունենալու պարագայում։ Արևմուտքը համերաշխության դատարկ ցույցերից ու հոխորտալից հակառուսական հայտարարություններից բացի ոչնչով չկարողացավ օգնել իր հավատարիմ կրտսեր դաշնակցին։ Կողմնորոշման քաղաքականությունը այսօր մեզ համար ունի ոչ թե տեսական կամ վերացական նշանակություն, այլ չափազանց կոնկրետ եւ գործնական բովանդակություն։ Երես թեքելով Ռուսաստանից եւ լիովին ապավինելով Արևմուտքին, հանձինս Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ նրա դաշնակից Թուրքիայի, Սերժ Սարգսյանը փաստորեն վերջիններիս է վստահում Հայաստանի արտաքին քաղաքականության ամենահանգուցային խնդրի Ղարաբաղյան հակամարտության միակողմանի կարգավորումը։ Նման եզրակացության հիմք է տալիս այն իրողությունը, որ Արևմուտքը ակնհայտորեն ջանում է Ռուսաստանը դուրս մղել Ղարաբաղյան կարգավորման գործընթացից։ Դրա ամենավառ արտահայտությունն են ինչպես արևմտյան դիվանագետների թափանցիկ ակնարկները, այնպես էլ Ղարաբաղի հարցով հայ-թուրք-ադրբեջանական եռակողմ բանակցությունների անցկացման փաստը եւ մանավանդ Թուրքիայի կողմից Մինսկի խմբի համանախագահությունը ստանձնելու հնարավորությունների վերաբերյալ պտտվող խոսակցությունները։ Իդեպ, Սերժ Սարգսյանը տվյալ պահին այնպիսի կախյալ վիճակի մեջ է Արևմուտքից, որ եթե նրա առջև պահանջ դրվի Մինսկի խմբի համանախագահությունում Ռուսաստանը փոխարինել Թուրքիայով, ապա նա հազիվ թե կարողանա ընդդիմանալ դրան։ Ըստ այդմ, այսօր վտանգի տակ է Մինսկի խմբի գոյությունը, որը 16 տարի շարունակ
եղել է Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման միակ միջազգային մեխանիզմը։ Իր բոլոր թերություններով հանդերձ Մինսկի խումբը Արևմուտքի եւ Ռուսաստանի հավասարաչափ ներկայացվածության եւ մասամբ նաեւ նրանց միջև գոյություն ունեցող մրցակցության շնորհիվ մեզ համար եղել է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարմարագույն կամ օպտիմալ ձևաչափը։ Պատահական չէ, որ Ադրբեջանը ջանք չի խնայել Մինսկի խմբի գործունեությունը վարկաբեկելու եւ Ղարաբաղի հարցը միջազգային այլ ատյաններ տեղափոխելու ուղղությամբ։ Դժբախտաբար այդ ձևաչափի խախտման եւ դրանից Ռուսաստանի դուրս մղման վտանգը միանգամայն իրական է, քանի որ վերջինս ամբողջապես զբաղված լինելով Վրաստանի իրադարձությունների առթիվ ծագած միջազգային ճգնաժամի հաղթահարմամբ, հազիվ թե կարողանա ինչ-որ կերպ դիմակայել Ղարաբաղի հարցում Արևմուտքի դրսևորած ակտիվությանը։ Ինքնըստինքյան հասկանալի է, որ Արևմուտքի ջանքերով Ղարաբաղյան հակամարտության միակողմանի կարգավորման պարագայում Ռուսաստանը դուրս է մնալու նաև տարածաշրջանում տեղակայվելիք խաղաղարար ուժերի կազմից։ Իսկ դա նշանակում է այսօր Կովկասում Ռուսաստանի ազդեցության եթե ոչ լիակատար վերացում, ապա զգալի թուլացում, ինչը հղի է աշխարհաքաղաքական անկանխատեսելի հետևանքներով, ինչպես օրինակ Հայաստանի եւ Ադրբեջանի անդամակցության դադարեցումը ԱՊՀ-ի, ռուսական ռազմակայանի եւ սահմանապահ զորքերի դուրս բերումը Հայաստանից եւ այլն։ Մինսկի խմբի ձևաչափի փոփոխությունը այսպիսով նշանակում է Ղարաբաղի հարցի միակողմանի լուծում Արևմուտքի կողմից, այն էլ Թուրքիայի ամենագործոն մասնակցությամբ, ինչը Հայաստանի համար ամենևին նպաստավոր չի կարող լինել։ Իմիջի այլոց իրատեսությունը պահանջում է նշել, որ Հայաստանի համար ձեռնտու չէր լինի նաև Ղարաբաղի հարցի միակողմանի լուծումը Ռուսաստանի կողմից, քանի որ վերջինս բազմիցս պաշտոնապես հայտարարել է, որ այդ լուծումը տեսնում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում։ Սակայն սա ընդամենը վերացական դատողություն է, որովհետև գործնականում Ռուսաստանի կողմից Ղարաբաղի հարցի միակողմանի լուծում չի սպառնում, գլխավորապես այն պատճառով, որ Ադրբեջանը երբևէ դրան չի համաձայնի, ինչպես չհամաձայնեց 1994 թվականի մայիսին։ Մինչդեռ հակառակը այն է, այդ հարցի կարգավորումը բացառապես Արևմուտքի, իսկ ավելի ճշգրիտ ԱՄՆ-ի եւ Թուրքիայի ջանքերով, ինչպես փորձեցինք հիմնավորել, միանգամայն իրական է։ Սերժ Սարգսյանը գիտակցում է արդյոք Արևմուտքի գիրկը նետվելու եւ Ղարաբաղի հարցի լուծման մենաշնորհը նրան վերապահելու վտանգավորությունը, որը վերջի վերջո կարող է հանգեցնել ազգային աղետի։ Անտարակույս ոչ։ Նա փորձում է Արևմուտքի հետ խաղալ նույն խաղը, որ 10 տարի խաղացել է Ռոբերտ Քոչարյանը։ Այդ խաղի էությունը, որ ես հանգամանորեն բացահայտել եմ 2007 թվականի հոկտեմբերի 26-ի իմ ելույթում, հետևյալն է. ձևացնել, թե Հայաստանը անկեղծորեն շահագրգռված է Ղարաբաղի հարցի շուտապույտ կարգավորմամբ, սակայն իրականում հետապնդելով բոլորովին այլ նպատակ, այն է ամեն կերպ խափանել ու վիժեցնել այդ գործընթացը եւ պահպանել ստատուս քվոն։ Ու թեև ԵԱՀԿ-ի միջնորդները իրենց հերթին ձևացրել են, թե հավատում են հայկական կողմի անկեղծությանը, դա ամենևին չի նշանակում, որ նրանք չեն հասկացել վերջինիս պարզունակ խաղը։ Այն, որ նրանք առանձնապես մեծ ջանքեր չեն գործադրել հակամարտության կարգավորման ուղղությամբ, բացատրվում է նրանով, որ գերտերությունների առաջնահերթությունների շարքում
Ղարաբաղի հարցը զբաղեցրել է չափազանց երկրորդական տեղ։ Միջազգային տերորիզմը, Հյուսիսային Կորեան, Բալկանները, Աֆղանստանը, Իրաքը, Իրանը, արաբա-իսրայելյան հակամարտությունը եւ բազմաթիվ այլ խնդիրներ մշտապես ստվերել են Ղարաբաղի հարցը։ Եթե Սերժ Սարգսյանին թվում է, թե իրեն կհաջողվի շարունակել այս խաղը, նա չարաչար սխալվում է, որովհետև հաշվի չի առնում այսօր Կովկասի աշխարհաքաղաքական իրավիճակում տեղի ունեցած հետևյալ 3 էական փոփոխությունները։ Առաջին, որքան էլ պարադոքսալ թվա, Աբխազիայի եւ Հարավային Օսեթիայի անկախության ճանաչումից հետո Ռուսաստանի ազդեցությունը այս տարածաշրջանում ոչ թե մեծանալու, այլ նվազելու միտումներ է դրսևորում։ Երկրորդ, Ռուսաստանը դուրս է մղվում Մինսկի խմբի ձևաչափից, հետևաբար կորցնում իր դերակատարությունը Ղարաբաղյան կարգավորման գործընթացում։ Եվ երրորդ, ի տարբերություն նախորդ 10 տարիների, այսօր Ղարաբաղի հարցը արդեն արևմուտքի համար դարձել է առաջնահերթություն։ Ռուսաստանի հանդեպ արևմուտքը առաջնորդվում է մոտավորապես հետևյալ տրամաբանությամբ։ Շատ լավ, դու լուծեցիր Աբխազիայի եւ Հարավային Օսեթիայի հարցը, մենք էլ լուծելու ենք Լեռնային Ղարաբաղի հարցը։ Իրականության ողջ դառնությունը այն է, որ ինչպես արևմուտքը չկարողացավ Ռուսաստանի խանգարել լուծելու Աբխազիայի եւ Հարավային Օսեթիայի հակամարտությունները, այնպես էլ ամենայն հավանականությամբ Ռուսաստանը չի կարողանալու արևմուտքին խանգարել լուծելու Ղարաբաղյան խնդիրը։ Միակ խանգարիչ հանգամանքը կարող է լինել միջազգային ֆինանսական ճգնաժամի խորացման եւ անկառավարելի դառնալու վտանգը, որը շեղելով արևմուտքի ուշադրությունը, թերևս որոշ խոչընդոտներ առաջացնի Ղարաբաղյան կարգավորման նրա ծրագրի իրականացման համար։ Ռուսաստանին հակադրվելու գործոնը, սակայն, արևմուտքի վարկը կանխորոշող դրդապատճառներից միայն մեկն է եւ ամենևին ոչ գլխավորը։ Գլխավորը Սերժ Սարգսյանի թուլությունն է եւ դրանից օգտվելու աննախադեպ պատեհությունը արևմուտքի համար։ Այնպիսի լծակների արկայությամբ, ինչպիսիք են կոռումպացվածության աստիճանը եւ բարոյական նկարագրի խոցելիությունը, Սերժ Սարգսյանը ուղղակի գտնված գանձ է արևմուտքի համար։ Հայաստանի ուրիշ որ մի ղեկավար կհամաձայներ ամնացորդ կերպով նետվել արևմուտքի գիրկը, խորացնել ՆԱՏՕ-ի հետ համագործակցությունը, մեջքով շրջվել դեպի Ռուսաստանը, նպաստել Մինսկի խմբից նրա դուրս մղմանը, ընդառաջել հայ եւ թուրք պատմաբանների հանձնաժողով ստեղծելու մոռացված առաջարկին, դրանով կասկածի տակ դնելով ցեղասպանության իրողությունն ու վիժեցնելով նրա միջազգային ճանաչման գործընթացը, համաձայնել հայ-թուրք-ադրբեջանական եռակողմ բանակցությունների անցկացմանը եւ վերջապես բառիս բուն իմաստով վաճառքի հանել Լեռնային Ղարաբաղը։ Այս ամենի դիմաց արևմուտքը բնականաբար պատրաստ է աչք փակել Սերժ Սարգսյանի վերը թվարկված բոլոր արատների վրա, մոռանալ փետրվարի 19-ի խայտառակ ընտրություններն ու մարտի 1-ի ոճրագործությունը, չտեսնելու տալ նրա վարած բռնապետական ներքին քաղաքականությունը, հանդուրժել Հայաստանում ժողովրդավարական ազատությունների սահմանափակման ու մարդու իրավունքների ոտնահարման համատարած երևույթները եւ հաշտվել քաղբանտարկյալների գոյության փաստի հետ։ Սերժ Սարգսյանն ըստ էության կանաչ լույս է ստացել արևմուտքից ներքին քաղաքականության բնագավառում գործելու սեփական հայեցողությամբ, ինչի վկայությունն են մասնավորապես ժողովրդի դեմ վերջերս սաստկացած ոստիկանական բռնությունները։ Սեփական արժեքները մանրադրամի վերածելու արևմուտքի այս վարքագիծը անբարոյական լինելուց առավել
Հայաստանի ու Ղարաբաղի դեմ նյութվող դավադրության տարր է պարունակում։ Սերժ Սարգսյանը կամ չի զգում այս վտանգը, կամ էլ իր իշխանությունը պահպանելու այլ միջոց չի պատկերացնում։ Նա ներքաշվել է աշխարհաքաղաքական մի այնպիսի խաղի հորձանուտ, որի ելքը Հայաստանի ու Ղարաբաղի համար, եթե ոչ կործանարար, ապա առնվազն անբարենպաստ է լինելու։ Հոկտեմբերի 15-ին Ադրբեջանում կայացած նախագահական ընտրություններից հետո Արևմուտքը եւ Թուրքիան ուժեղացնելու են իրենց ճնշումը Հայաստանի վրա եւ արագացնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացը։ Միաժամանակ, ինչպես արդեն ասվեց, ձգտելով դրանից դուրս մղել Ռուսաստանը։ Ռուսաստանը կփորձի անշուշտ ինչ որ կերպ հակազդել իր համար անցանկալի այդ զարգացումներին։ Սակայն որքան արդյունավետ ու Հայաստանի համար օգտակար կլինի այդ հակազդեցությունը, պարզ չէ։ Չպետք է անտեսել նաև Իրանի գործոնը։ Թեև Իրանը միակ պետությունն է, որ մինչ օրս հավասարակշռված քաղաքականություն է վարել այս Կովկասում, ձգտելով նորմալ հարաբերություններ պահպանել թե Վրաստանի, թե Ադրբեջանի, թե Հայաստանի հետ, սակայն Արևմուտքի եւ Թուրքիայի ակտիվությունը այս տարածաշրջանում չի կարող չառաջացնել նաև նրա որոշակի անհանգստությունը։ Եվ արդեն իսկ առաջացրել է, ինչի վկայությունն է մասնավորապես Հայաստանի արտգործնախարարի հապշտապ կայացած այցը այդ երկիր։ Թե ինչպես է իր հաշիվների մեջ խճճված Սերժ Սարգսյանը գլուխ հանելու աշխարհաքաղաքական այս բարդ իրավիճակից միայն Աստծուն է հայտնի։ Եթե նրան թվում է, թե Արևմուտքին հաջողանալով եւ լուրջ զիջումների գնալու պատրաստակամության ցուցադրության կարող է ժամանակ շահել եւ այս անգամ էլ խուսափել Ղարաբաղի հարցի կարգավորումից, իսկ հետագայում նաև ինչ-որ կերպ լեզու գտնել Ռուսաստանի հետ, ուրեմն նա քաղաքականությունից ոչինչ չի հասկանում։ Իսկ եթե Սարգսյանը հույսը դրել է այն բանի վրա, որ Ամերիկան զբաղված լինելով նախագահական ընտրություններով եւ ֆինանսական ճգնաժամի հաղթահարման խնդրով, մեծ ջանքեր չի գործադրի Ղարաբաղի հարցի կարգավորման ուղղությամբ, ապա այստեղ էլ նրան հուսախաբություն է սպասում, որովհետև տարածաշրջանում ստեղծված նոր իրավիճակում դրա համար Ամերիկայի Միացյալ Նահանգներից մեծ ջանքեր չեն պահանջվում։ Չի կարելի նկատի չունենալ նաև այն յուրահատուկ հանգամանքը, որ իշխանությունը լքող ԱՄՆ-ի ներկա վարչակազմը կփափագեր իր ժամկետի ավարտը պսակել արտաքին քաղաքականության բնագավառում արձանագրված մի այնպիսի հաջողությամբ, ինչպիսին Ղարաբաղյան հակամարտության եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումն է։ Այսպիսով, միանգամայն ակնհայտ է, որ մենք կանգնած ենք Ղարաբաղյան հակամարտության մոտալուտ հանգուցալուծման շեմին։ Կարգավորման հիմքում անկասկած ընկած է լինելու 2007 թվականի դեկտեմբերին Մինսկի խմբի համանախագահության անունից հակամարտող կողմերին ներկայացված մադրիդյան առաջարկը, որի գաղափարախոսությունը միջազգային իրավունքի երկու սկզբունքների՝ տարածքային ամբողջականության եւ ազգերի ինքնորոշման ներդաշնակումն է։ Ինչ վերաբերում է կարգավորման էությանը կամ կոնկրետ ծրագրին, ապա այն բաղկացած է լինելու մոտավորապես հետևյալ կետերից. Առաջին, հայկական ուժերի դուրս բերում Լեռնային Ղարաբաղին հարակից ադրբեջանական շրջաններից։ Երկրորդ, այդ շրջանների վերաբնակեցում ադրբեջանցի փախստականների կողմից։ Երրորդ, ադրբեջանցի փախստականների վերադարձ բուն Լեռնային Ղարաբաղի տարածք։ Չորրորդ, Լաչինի միջանցքով Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև ցամաքային կապի ապահովում։ Հինգերորդ, Լեռնային Ղարաբաղի սահմանների շրջագծով միջազգային խաղաղարար ուժերի տեղադրում։ Վեցերորդ,
Ադրբեջանին վերադարձված տարածքների ապառազմականացում, դեմիլիտարիզացիա։ 7. Ղարաբաղի և Հայաստանի արտաքին հաղորդակցության ճանապարհների ապաշրջափակում և հայ-թուրքական սահմանի վերաբացում։ 8. Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջանկյալ կարգավիճակի սահմանում։ 9. Անորոշ ապագայում Ղարաբաղի վերջնական կարգավիճակի վերաբերյալ հանրաքվեի կամ ժողովրդական հարցման պլեբիսցիտի անցկացում։ Եվ 10. Հակամարտության գոտու վերականգնման համար միջազգային ֆինանսական օգնության հատկացում։ Նկատի ունենալով, որ ակնհայտորեն խնդիր է դրված Լեռնային Ղարաբաղի հակամարտության և հայ-թուրքական հարաբերությունների կնճիռը լուծել փաթեթով, չպետք է բացառել, որ փորձ արվի այդ փաթեթում ընդգրկել նաև ցեղասպանության ուսումնասիրության նպատակով հայ և թուրք պատմաբաններից կազմված հանձնաժողովի ստեղծման հարցը։ Քանի որ, ինչպես ասում են, Սերժ Սարգսյանը այդ խայծը գուլ է տվել, նրա օձիքը բաց չեն թողնելու։ Կարելի է իհարկե քննարկել այն հարցը, թե վերը նշված կետերից որոնք են ձեռնտու Ադրբեջանին ու Թուրքիային, իսկ որոնք հայկական կողմին, բայց սա անիմաստ զբաղմունք է, որովհետև դրանք արժևորվում են փոխկապակցվածության և ամբողջականության մեջ։ Ավելի էական է պարզել, թե որ կետերն են բանակցություններում առանձնապես լուրջ բարդություններ հարուցելու։ Ամենադժվարալույծը բնականաբար լինելու են 3-րդ, 4-րդ և 9-րդ կետերը, որոնք համապատասխանաբար վերաբերում են Բունդ Ղարաբաղում ադրբեջանցի փախստականների վերաբնակեցման, Լաչինի միջանցքի իրավական կարգավիճակի սահմանման և Լեռնային Ղարաբաղում հանրաքվեի անցկացման խնդիրների։ Սակայն նկատի ունենալով աշխարհաքաղաքական վերջին զարգացումները, կարծում եմ, դրանք միջնորդների համար անհաղթահարելի խոչընդոտներ չեն լինել։ Խնդիրն այն է, և սա գուցե ամենակարևորն է, որ եթե Մինսկի խմբի համանախագահությունը մինչ այժմ առաջնորդվում էր հակամարտող կողմերի միջև համաձայնություն կայացնելու սկզբունքով, ապա այժմ Արևմուտքը հնարավորություն ունի պարտադրել իր սեփական լուծումը, արդեն առանց հարցնելու կողմերի կարծիքը։ Այսինքն, կիրառել Դեյտոնյան տարբերակը։ Ցավալին այն է, որ նույն Դեյտոնյան տրամաբանությամբ Լեռնային Ղարաբաղը մասնակցություն չի ունենալու կարգավորման գործընթացին և նրա շահերը առաջիկա բախտորոշ բանակցություններում ներկայացնելու է Հայաստանը, ինչպես բոսնիական սերբերի շահերը ներկայացնում էր Հարավսլավիան Դեյտոնում։ Շուտով մենք ամենայն հավանականությամբ ականատեսն ենք լինելու ԱՄՆ-ի ու Թուրքիայի նախաձեռնությամբ և Հայաստանի ու Ադրբեջանի մասնակցությամբ գումարվելիք Դեյտոնյան տիպի մի կոնֆերանսի, որին Ռուսաստանը և Ֆրանսիան, որպես Մինսկի խմբի համանախագահներ, լավագույն դեպքում